Խաղաղության այլընտրանքային ծրագիր են առաջարկում արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները։ Հյուսիս-հարավ երկաթուղի, որն ասում են միջոց է Հայաստանի ինքնիշխանության ամրապնդման ու տնտեսական զարգացման ճանապարհին։ Նախ Սյունիքը կապվում է ամբողջ Հայաստանին երկաթուղային հաղորդակցությամբ, ինչը նշանակում է, որ Հայաստանը ինքը կապվում է իր մեջ իր բոլոր շրջաններով, երկրորդը այդ երկայնքով գնում է տնտեսական աշխուժացում եւ մենք լուծում ենք նաեւ այն խնդիրը, որ Հայաստանը դառնում է լավ առաջարկ որպես տրանզիտային երկիր, օրինակի համար Պարսից ծոցը Սև ծովի հետ կապելու առումով։ Եթե մենք պատկերացնում ենք, որ մենք այնուամենայնիվ որպիսի պետություն կարողանանք շարունակենք մեր գոյությունը, մենք պետք է մեր արմատապես փոխենք մեր տնտեսական քաղաքականությունը եւ սպառման մոդելից գնանք արտահանման, արդյունաբերացման եւ արտահանման մոդելին, ապա մենք պետք է ունենանք արդյունաբերական գոտիներ, որոնք որ պետք է սպասարկվեն հյուսիսից հարավ բոլոր հնարավոր կոմունիկացիաներով, իսկ AES երկաթգիծը հյուսիս-հարավ ինքը դրա անբաժանելի մասն է։ Եթե նույնիսկ Վաշինգտոնում գծված թրիփը կյանքի կոչվի այնպես, ինչպես ներկայացվում է, ասում են նախ Սյունիքը տնտեսապես ավելի շատ Ադրբեջանին է կապվելու։ Սա վտանգավոր է։ Մյուս կողմից Հայաստանի երկաթուղային ելքերի հարցն է, որ անցնելու են Թուրքիայով ու Ադրբեջանով, դառնալով Հայաստանի դեմ ճնշման լծակ։ Թրիփը աշխարհաքաղաքական ռումբ է դնում այս խաղաղության իբր հռչակված խաղաղության տակ։ Այդ խաղաղությունն չունենք, բոլորը գիտեք։ Ինչ առումով։ Ըստ էության թրիփ պրոյեկտի իրականացումը բացարձակապես արհամարում է BRICS երկրների շահերը, լինի դա Ռուսաստանը, լինի դա Իրանը, լինի դա Հնդկաստանը կամ Չինաստանը, որոնք շատ լուրջ հետաքրքրություններ ունեն այս ռեգիոնում։ Ըստ էության սա դառնում է թուրանական մի գործիք, որը արևմուտքը օգտագործելու է իր աշխարհաքաղաքական նպատակներով։ Առանց լոգիստիկ ենթակառուցվածքների ներդրումներ ու տնտեսական զարգացում հնարավոր չէ, ասում են մասնագետները։ Մյուս կողմից Հայաստանն իր նախագծերով պետք է շահերի համադրման եւ ոչ թե բախման կետ դառնա։ Մինչդեռ թրիփում թաքնված են այտականները եւս։ Ինչքան էլ ով ինչ ուզում է ասել, հասկանալի է, որ ամենօրյա ռեժիմով բոլոր երկրներում Ադրբեջանից սկսած վերջացրած Եվրոպայով ու Դուշանբեով ամենօրյա ռեժիմով Ալիևը հայտարարում է որպես Զանգեզուրի միջանցք։ Թող անընդհատ ասեմ, որ դա միջանցք չի, եթե դա ասվեց, որ Տրամփն էլ է ասել, իսկ Ալիևը ամենօրյա ռեժիմով է ասում։ Այսինքն փաստորեն մենք դա չենք տալիս որպես փոխշահավետ, հա, չենք զիջում, դա փոխզիջում չէ, դա զիջում է ոչ Հայաստանի շահերի համար։ Հայաստանի շահերը կարող են ապահովվել միայն այն դեպքում, երբ լինի այո հանգույց եւ լինեն այլընտրանքային ճանապարհներ։ Հյուսիս-հարավ երկաթուղին իրագործելու հարցում իշխանությունն իրենց ականջալուր չի լինի, որովհետև ըստ Զուրաբյանի այդ նախագծին դեմ են լինելու Բաքուն ու Անկարան, որ չկորցնեն Հայաստանի վրա քաղաքական ու տնտեսական լծակները։ Այս ծրագիրը իրականում բոլոր մրցակցող ուժերի շահերի ներդաշնակեցման ծրագիր է։ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնած առաջարկ Հայաստանին ծրագիրը բաց է բոլոր խելամիտ առաջարկների համար։ Մարդիկ լսում, արձանագրում ու քննարկում են ոչ միայն քաղաքացիների, այլև քաղաքական դաշտից հնչող առաջարկները։ Մեր թիմը այս փուլում ակտիվորեն ներգրաված է առաջարկ Հայաստանին ծրագրի շրջանակներում հավաքագրել խնդիրներ, ինչպես նաև ստանալ, ինչը եւ անում ենք այս օրերին բազմաբնույթ առաջարկներ, հոսքը վերաբերվում է ինչպես տարբեր մարզային այցերի ընթացքում մեր քաղաքացիներից, այնպես էլ հասարակահաղաքական դաշտից, որոնց մի մասին դուք արդեն քաջատեղյակ եք, հայտարարությունները կան, ովքեր իրենց պատրաստակամությունը հայտնել են նաև իրենց առաջարկներով համալրել աշխատանքներում։ Այդ համատեքստում անշուշտ կարևոր է յուրաքանչյուր խելացի միտք արժեքավոր է մեզ համար։ Մենք պատրաստ ենք լսել, քննարկել եւ հավաքագրել ցանկացած բազմաբնույթ առաջարկ, այդ իմաստով կարող եմ միայն ողջունել համարել։ Վերկուսակցական ծրագիրը պետք է ձևավորվի մասնագետների, հեղինակություն վայելող գիտնականների, հասարակական գործիչների, առաջարկ, միտք, գաղափար ունեցող սրտացավ մարդկանց համատեղ ուժերով։ Գործընթացը լինելու է բաց եւ հանրային։
Էրմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։